Хованасикач Игичанин, Хамачек. Азгайн Жоуви Аргажан Нахага, Азгайн Жоуви Нахагаи Аргажан Тегакарне, Тикин Назарян, Тикин Парун Инфиаджан, Харгели Гурцен Кевнер, Дзерч Кнаркман Эмнер Каяцнун, Им Кааль Дашинки, Артакин Арабелюсуни Маштакан Ханзна Жоуви Нахагаи, Мер Текнацуин, Рубен Рубинянин. Рубен Рубиняна, ծնվել է 1990 թվականին, մարտի 8-ին, Երևանում, 2010 թվականին ավարտել է Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետը, 2011 թվականին ավարտել է Լոնդոնի համալսարական քոլեջը, ստանալով քաղաքականություն և անվտանգություն մասնագիտացման մագիստրոսի կոչում, 2012 թվականին ավարտել է Լեհաստանի Յագելոնյան համալսարանը, ստանալով Եվրոպագիտություն մասնագիտությունը և մագիստրոսի համապատասխան կոչում. 2015-2017 թվականներին եղել է քաղաքացիական պայմանագրի կուսակցության հիմնադիր անդամ, վարչության անդամ, կուսակցության մամուլի խոսնակ. 2018 թվականին մայիսի 29-ին վարչապետի որոշմամբ նշանակվել է արտգործ նախարարության նախարարի տեղակալ, 2012-2014 թվականներին ծառայել է ՀՀ զինված ուժերում, լեզուներին տիրապետում է, համեմատորեն նշել է անգլերեն, ռուսերեն և լեհերենը, բայց իրականում մի քիչ ավելի լայն ես գիտեմ, որ տերապետում է։ Բոլոր դեպքերում անձամբ ճանաչում եմ պարոն Ռուբինյանին և հատկապես վերջի իր արտգործնախարարի տեղակալ աշխատելու ընթացքում և պարոն Մերզոյանի ընտրության ժամանակ ուզում էի շեշտեի, բայց շատ կարճ կլներ իմ ելույթը, ուզում եմ այստեղ շեշտեմ, թե պարոն Միրզոյանի դեպքում, թե պարոն Ռուբինյանի դեպքում գործադերում աշխատանքը ես համարում եմ շատ դրական հատկանիշ, որովհետև իմանալ գործադիրը ներսից, ունենալով պատկերացումները, թե ինչպես է այնտեղ աշխատում խոհանոցը, ինչպես են իրենց վերաբերմունքը օրենսդրին, որոշ դեպքերում գիտենք դա ինչպես ոչ բոլոր դեպքերում այդպես միանշանակ է ընդունվում այստեղի բոլոր առաջարկությունները, այս ամեն ինչը հատկապես արտաքին հարաբերությունների հանձնաժողովի դեպքում շատ կարևոր է, որովհետև դիվանագիտության դեպքում համագործակցությունը գործադերի հետ կարևոր է։ Ես չեմ ասում, որ մենք ամբողջությամբ վերցնում ենք գործադերի արտաքին քաղաքականության դոկտրինան ամբողջությամբ, մենք ունենք նաև մեր խորհրդարանական դիվանագիտության ազատությունները և կարող ենք շատ ավելի ազատ գործել, բայց բոլոր դեպքերում պետք է ունենանք և հատկապես լինելով խորհրդարանական մեծամասնության ներկայացուցիչ պետք է հասկանանք, որ պետք է տեղավորվենք։ Վերջի ժամանակները սառույթ եմ ունեցել և հնարավորություն եմ ունեցել միասին պարոն Ռուբինյանի հետ մասնակցել տարբեր հանդիպումների միջազգային մակարդակի, թե օրինակ Ռուսաստանի պետդումայի մեր գործընկերներին, թե տարբեր դիտորդական առաքելության Հայաստանում գտնվող միջազգային, այդ թվում նաև եվրոպական մեր կոլեգաների հետ, և ես նկատեցի, թե հանդիպումներ տանելու, թե բանակցուներ տանելու պես համապատասխան պրոֆեսիոնալիզմը, և ես համոզված եմ, որ արտաքին հարաբերությունների հանձնաժողովը կաշխատի կոլեգիալ, կոլեկտիվ ձևով, ես համոզված եմ, որ մեր
անդիմության ներկայացիչները շատ ակտիվ այնտեղ կաշխատեն, եւ շատ կարեւոր է նաեւ մի հատկանիշը, որ ես նկատել եմ պարոն Ռուբինյանի մոտ, որ ինքը կարողանում է աշխատել թիմի հետ։ Մենք այս ընթացքում, թե առաջադրման ժամանակ, թե հետագայում առիթ ունեցել ենք մեր խմբակցության թեկուս այն անդամների հետ, որոնք ենթադրում են իրենց անդամակցությունը հետագայում արտաքին հարաբերությունների հանձնաժողովում, քնարկել որոշ հարցեր, սկսած ԵԽԽՎ-ից, վերջացրած այլ հարցերին, եւ ես նկատեցի ինձ համար շատ կարեւոր մի հատկանիշ պարոն Ռուբինյանի, որ ինքը կարողանում է լսել եւ ընդունել որոշ դեպքերում, նաեւ այն ոլորտներից, որտեղ որ կարող է ինքը համարում է, որ որևէ մեկը ավելի այդպես մասնագիտացված է, եւ ես ձեր քննարկմանը, ձեր այդպես ընտրության եմ ներկայացնում պարոն Ռուբինյանի թեկնածությունը իմ քալե դաշինքից, ինչպես որ ասացի, նաև իմ կողմից անձամբ ճանաչելով պարոն Ռուբինյանին, և հորդորում եմ, հա, մեզ բոլորիս կոմ քվերկել պարոն Ռուբինյանին։